2006 թվականին կառավարությունը ներդրեց պետպատվերի կարգ, որը հնարավորություն տվեց երաժշտական դպրոցների մոռացության մատնված նվագարանների բաժիններում աշակերտներ ներգրավել, որոնք անվճար պետպատվերով սովորում էին հազվագյուտ նվագարանների բաժիններում։ Համայնքային ենթակայության երաժշտական դպրոցների այդ բաժիններում սովորող յուրաքանչյուր աշակերտի համար սահմանված էր հաստատուն վարձավճարի չափ։ 18400 դրամ մեկ աշակերտի, մեկ ուսուցչին տալիս են մեջ աշակերտի դիմաց։ Մանկավարժը այսքանը ֆինանսավորվում է ամեն ամիս։ Ամեն ամիս 18400, առաջ 20100 էր, 20400, չգիտեմ հիմա այդ 18000-ը։ Այն էլ կրճատվել։ Կառավարությունը 6 ամիս առաջ կրճատել է երաժշտական դպրոցներին պետպատվերի շրջանակում տրամադրվող գումարները, իսկ 1 ամիս առաջ երաժշտական դպրոցներին հայտնի է դարձել, այդ բաժիններում սովորող աշակերտների պետպատվերի գումարները չեն փոխհատուցվելու։ Մենք մարտպետարանի հետ պայմանագիր ունենք կնքած, եւ այդ պայմանագրի համար 2 ամիս առաջ մեզ կանչեցին, ասեցին, որ ստորագրեք, որ հետ այսու 50%-ով ենք վճարելու ձեր պետպատվերը միջև սեպտեմբեր ամիս։ Ստացմանից, որ հա, մի բա 100%-ը դարձրին 50%, հետո այդ 50%-ն է վերացրին։ Ահա։ Եվ ինչ ստացվեց վերջնարդյունքում։ Ստացվեց վերջնարդյունքում, որ այլևս կառավարությունը ոչ թե 100, այլ 1% էլ չի ֆինանսավորելու այդ դասընթացի համար։ Քաղաքապետարանի ֆինանսական բաժնի պետը նշում է, որ թեև երաժշտական դպրոցները համայնքային ենթակայության կառույցներ են, բայց երաժշտական հազվագյուտ գործիքներ դասավանդող ուսուցիչների աշխատավարձերը համայնքի բյուջեից երբեք չի փոխանցվել։ Այդ հարցերը լուծում են ունեցել կառավարություն մարզպետարան երաժշտական դպրոց Երակողմ պայմանագրի հիման վրա։ Տարեվերջին անցյալ պլանավորվել է, որ ժողովրդի գործիքների համար կառավարությունը կֆինանսավորի 6 դպրոցին 65.111.000 դրամ։ Մայիսից երաժշտական դպրոցների տնօրեններն ու ուսուցիչները տեղյակ են եղել, որ չեն ֆինանսավորվելու, բայց պարապել են մասնագիտական ու մանկավարժական պարտավորվածություն ունենալով այն սարների հանդեպ, որոնք սիրով հաճախում են դասերի այն բաժիններում, որտեղ մոռացության կամ անհետացման եզրին գտնվող նվագարաններով նվագել են սովորում։ Ասվում է, ուսուցիչը գիտեր թող չպարապեր, կամ տնորենը տեղյակ էր թող չպարապեր, բայց մենք գոյություն ունենք կրթական ծրագրի իրացման հետ։ Աշակերտը գալիս է դպրոց ուսումնական տարին ավարտին հասցնելու համար, եւ վստահ եմ, որ ուսուցիչների ազդակը ամեն դեպքում պարապեր, նախ եւ առաջ հիմքում այդ է եղել, որ կիսատ չմնա երեխայի կրթության իրավունքը եւ ուսումնական ծրագիրը ուսումնական տարվա կեսին չավարտվի կամ կիսատ չմնա։ Ֆինանսավորման կրճատումների հետևանքը միայն դասատուների աշխատավարձի խնդիրը չի լինելու։ Երաժշտական դպրոցները կկորցնեն աշակերտներ, հազվագյուտ գործիքները նորից կհայտնվեն պարապուշտում, իսկ տարիներ անց նվագախմբերից ու երգչախմբերից կպակասեն այդ նվագարանները։ Խոսակցությունները այն մասին են ավելի շատ, որ սեպտեմբերից այլևս ծրագիրը ընդհանրապես չի լինելու դպրոցներում, ինչն անշուշտ խիստ մտահոգիչ է, որովհետև գոնե Գյումրիում ժողովրդական նվագարանների նկատմամբ փոխածությունը անհրաժեշտություն է նաև։ Սա ժողովրդական արվեստի քաղաք է նաև, և մենք մեծ քանակությամբ աշակերտներ ունենք, ովքեր ժողովրդական նվագարանների անվճար ուսուցման ծրագրի շնորհիվ կարողացել են պահպանել ոչ միայն գործիքները, այլև գտնել իրենց ապական և մասնագիտությունը։ 2 տարի առաջ ես ունեին ամենը 4 աշակերտ, հիմա 1-ն է մնացել։ Գիտեք, կա շատ կարևոր է, որ յուրաքանչյուրս ունենակ մեր ներդրումը գործիքի հետագա զարգացման հարցում։ Օհաննա Ավդալյան ու Դահարը 7 տարի է դասավանդում է երաժշտական դպրոցում։ Իր աշակերտների թիվը երբեք չի գերազանցել 5-ը, իսկ հիմա, երբ պետպատվեր չի լինի, մտավախություն ունի, որ այս տարի ունեցած 1 աշակերտին էլ կկորցնի։ Ես Մերին եմ, սովորում եմ Նիկողաս Տիգրանյանի համար 1 դպրոցում, սովորում եմ ՈՒԴ-ի բաժնում, ու Դահարը 4-րդ դասարան։ Ընդամենը մնացել է 1 տարի ավարտելու համար։ Վերջերս եմ իմացել, որ պետպատվերից պետք է դուրս գա, եւ իրականում շատ եմ ցավում։ Կուզենայի այս 1 տարին էլ եւ անվճար սովորեի, ու չգիտեմ արդյոք ծնողներս ի վիճակի կլինեն այդ 1 տարին էլ վճարել ինձ համար։
Նիկողայոս Տիգրանյանի անվան արվեստի դպրոցում 410 դասաշակերտ է սովորում, 49 երաժշտական հազվագյուտ գործիքների բաժիններում պետպատվերի շրջանակում։ Արվեստի դպրոցի տնորենը լավատես է, ասում է մեռնող գործիքներին թույլ չեն տա վերջնական մեռնելու, ամեն բան կան են խթանելու ժողնվագարանների տարածմանն ու պահպանմանը։ Եթե իմանանք, որ երեխան ունի որոշակի սոցիալական խնդիրներ, ավագանու որոշում կա, որ կատեգորիայի երեխաներին պետք է ազատենք վարձերից, մենք այդ բանով կշարժվենք և նրանց կազատենք աշխատանքից, վարձավճարներից։ Պետական ֆինանսավորման կրճատման հետևանքով ստեղծված ֆինանսական բաժը արդյոք հնարավոր է տեղական բյուջեի հաշվին լրացնել այն պարագայում, երբ տարեկան բյուջեով մշակութային ոլորտին հատկացվող գումարները սահմանափակեն։ Որոշեցինք ավականուն ներկայացնենք և ավականու որոշումով տրամադրենք գոնե մայիս ամսվա աշխատած ժամանակահատվածի աշխատավարձը, որը կազմեց 2.700.000։ Միայն մայիս ամսվա ուսուցիչների աշխատավարձի փոխհատուցումը լինելու է Գյումրիի բոլոր 6 երաժշտական դպրոցների վարձավճարներից գոյացած եկամտի հաշվին։ Իսկ անվճար բաժիններում սովորող սաների հետագա ուսումը նույն հիմունքներով կազմակերպելու խնդիրը ինչպես է կարգավորվելու, քաղաքապետարանում և երաժշտական դպրոցներում հստակ առաջարկներ ու նախատեսումներ չունեն։ Էլիզա Ֆրանգլյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոն։